Ուրա արևոտ է, իսկ արևը ջերմ է, ուտակ, տրամադրությունը, հարաբերական միջին, ինչու միջին, վերջին իրադարձությունների հետ կապված։ Բայց դա չի խանգարում, որ սիրենք մեր հայրենիքը եւ այդ սերը ցուցադրենք հեռուստաեթերից։ Ճանապարհները մեզ էլի մոլորեցնելու են Տավուշի մարզում։ Այս անգամ ճամփորդելու ենք Գոշ, Թեղուտ եւ Հովք գյուղերում։ Ինչ կա ցուցադրելու եւ ինչ կա բացահայտելու, դա իհարկե ընթացքում։ Ողջույն։ Դուք միացել եք Նոր Հայաստան հեռուստաընկերությանը, ձեր հեռուստաեթերային ուղեկիցն է Face Controller-ը։ Էրիկ Կլեպտոնի մոտ չհաջողվեց փոխել աշխարհը, իսկ մեզ մոտ եւ մեր ծրագրի շրջանակներում կարծում եմ կհաջողվի։ Dili Vita իտալերեն թարգմանվում է փոխիր կյանքը։ Այսպիսին է լինելու մեր հանգիստը Գոշում, գեղեցիկ Crest House։ Ընկերներս են խորհուրդ տվել, իսկ ընկերներս, հավատացեք, վատ բան խորհուրդ չեն տա։